Այսօր մաման վլոգ չի սկսել առանց քեզ։ Ինչ ես կարծում, սկսենք մեր վլոգը այսօրվա։ Այդ ինչ կոնֆետ ես ուտում։ Հա? Սպասի բացեմ գոնե։ Ծնունդ ա եղել դպրոցում։ Ահա։ Բա ոնց է անցել օրդ։ Ալեքս, աչքի տակ ինչի ա կարմիր բալես։ Հա? Ինչ որ բան ա գծել, հենց սպաս տեսնեմ, աչքի տակ կարմիր ա թոշիկը։ Մի րոպե տեսնեմ։ Ցավում ա, որ սենց եմ անում։ Ինչ որ ընկել ես։ Չէ՞։ I love you, mama. Today I fell down. Ընկել ես այսօր։ Լավ։ Why? When they fell today, I fell down right there. Ինչ էիր անում, որ տենց ընկար։ And I was there. Հա։ I fell like that. Բայց ինչ որ տեղ էիր գնում, ինչ էիր, խաղ էիր խաղում, ինչ էիր անում։ Ֆիզկուլտուրա էր, ինչ էր, ինչ որ մի բան էր։ We go to a fete. Ֆետ էիք գնում, հանդես էիք գնում, ինչ որ, հա։ Now today a fete. Ինչ հանդես ա եղել, բայց հիշում ես, ինչ միջոցառում ա ոնց որ այնտեղ կոֆե մոֆե են տալիս։ Մարդիկ են հավաքվել։ Համ էլ վերանորոգում են անում։ Նկարում եմ, նկարում, ասում եմ նկարի, հա, նկարում եմ կյանք, բլոգեր տղաս, ասում եմ համ աստեղ պետք ա նկարես ստեղ, որ ասում եմ ոնց որ պետք ա ինչ անենք, նկարենք, չէ՞, ուրիշ էլ բան չունենք։ Look, there was chick over there. Այ, դա իրանց կորտն ա, տես խաղում են այնտեղ, ռեգբի չէ, մի հատ ուրիշ բան չես ասեց, ինչ որ ուրիշ խաղ ունեն, ազգային ռեգբի նման։ Տես, տես խաղում են։ Հետո սենց խփում են, գնդակը գալիս է, փայտով խփում են։ They hit them back. They only one left, one left. They only one left, one left. Հա։ I forgot what they do when they only one left and one. Ճանապարհին մենք ինչ որ բան ունենք։ Շատ The other one. Բացի տեսնեմ։ The other one, I want to do it. Այն նրա մեջ զարատկա չկա, այն մյուս հեռախոսի մեջ, սրանով ենք նկարում։ No, I have 1 million. Կյանք բացում ես, թե ես բացեմ։ Okay. Okay, չէ։ Այո, մայրիկ։ Ես ինչի է սենց եղել։ Սպասի մատերից, սպասի մի րոպե։ Սպասի։ Բացի հիմա, պիտի որ բացվի։ Տնենք էս ինչ ա սենց լավ փաթեթավորած։ It come off. Ոնց անենք, որ սպաս տեսնենք, չգիտենք ինչ ա պատվիրել դադին, այ տենանք չկոտրենք հանկա։ Ոյ։ Սպասի սենց անենք, արի սենց անենք էլ մի րոպե։ Ինչ ա սենց մասերի բաժանվում ես։ Ահա, բաժակ ա պատվիրել դադի։ Ինչ ա։ Pinky promise. Pinky promise։ Լավ։ Հավանում ես այս բաժակը։ Լավ։ Ոյ, կոտրելու էր, այ։ Together forever, վայ, Ջեսս իմ համար ա պատվիրել։ Էս էն պատվին, որ ուր գնամ, հետս գալիս ես։ Ինձ միշտ է ասում, ասում ա, ապրես, ասում։ Միշտ ինձ ուղեկցում ես ամեն օր, վայ, Ջես ջան, ապրես, կյանք, ապրես։ Ես շոյվեցի։ Eat, mommy. Հա։ Tell me where the other phone. Հեսա կգտնեմ։ Ի դեպ, սենց թուղթ էր նաև այդ բաժակի մեջ, մաքրում եմ, ուշադրություն չէի դարձրել, տեսեք ինչ սիրուն ա, հաճելի ա, thanks for your order. And one moment I thought that it is a love letter. You found me out. You found me out. You caught me. You caught me. Քանի որ իր սեղանի մոտ էի բացել, աս տեսնես, էս ով ասենց thank you, thank you գրել։ Համստյակի։ Արի կյանք լավ, կատակը մի կողմ, ժողովուրդ, տեսեք, շատ հաճելի է նման բան ստանալը։ Արի հաց ուտելու։ Այս ընթացքում Ջեսն էլ եկավ, ես մինչև բացեցի արդեն ամեն ինչ հավաքել էի։ You're so heavy now. Again. You're so heavy. I need to drink. I need to. Այսօր ոնց որ ուրբաթ չի, ուրբաթ, yeah։ Այսօր ոնց որ ուրբաթ օր չլինի, այս ինչքան մարդ կա, մամա ջան։ Ալեքսին սպասում ենք ավտոբուսը։ Oh, look, they got that sign all covered up. I wonder if Դե դե Չեք պատկերացնում, Ջեսը իսկական շատ է սիրում, ստեղ ուղղակի տրապիկին նայել, ես էլ եմ սիրում, եղեք չեք պատկերացնի ինչ կադրեր կարաս տեսնես, էլի, ասենք մոտոյի վրա մի 500 հատ, ասենք վեդրո բարձած ինչ որ մեկը գնում է, կամ չգիտեմ, տարբեր բաներ, կամ մի ամբողջ ընտանիք նստած մոտոյի վրա։ Էս լավ է, 3 հոգի են ընդամենը, ամուսինը լինում է, որ մի մոտոյի վրա 4-5 հոգով նստած են լինում։ Հետաքրքիր կարո Ջեսը հետացում, ասում է, կարամ աթոռ վերցնեմ, ժամերով նստեմ ստեղ, ասեմ, կյանք տենց վատ է, բան արա, գործի տեղից աթոռը աշխատասենյակը ստեղ բան արա, սարքի։ Ու տենց օրը հետաքրքիր կանցնի։ Տենց էլ ասում է, չեմ կենտրոնում մնանք, կսկսեմ իրանց նայել մենակ։ Մեզանից հետ չի մնում նաև մեր տղան։ Այս մարդը օրինակ ամեն օր անցնում է սենց ինչ-որ տերևներ հավաքած, չգիտեմ ինչ տերևներ են։ Ուր է տանում, ուր է տանում, բայց տենց գնում է։ Այս մարդիկ էլի գնում են գործի։ Ուզարուկի։ Sit here, I can think of. Այնքան սիրուն էր, ասացի, հաստատ սիրուն դեյթ կլինի։ Չեսն էլ է այդ ասում, ասում է, ես և իմ ասում է, նույնիսկ հանցագործությունը խորմ է ասել է սրան։ Ես մտածում էի, լավը կլինի, էլի։ Մեջը բնականաբար չես տեսնում, այսինքն պուճուրիկ, ոչ շատ շքեղ։ Է, ուտելու ենք։ Մի խոսքով։ Չմոռանամ ասեմ, ես մոռացել էի, որ ստեղ նաև թրջում եմ, սենց գիշերը այս փոքր ամանով դնում եմ, շուշուտ եմ էլի, ոնց որ թրջում, 2 օրը մեկ։ Արդեն լավ պուխլինկիացել է։ This is good one now։ Փափկել է արդեն։ Կոֆե ախմությունից հետո ես կգնա գործի, ես կմնամ տանը։ We'll have to get some more of those. We got those from Lulu? Yeah, Lulu-ից եմ վերցնում։ Լավ, ես դատարկ եմ արդեն, սենց թող մնա։ Չէ, թե ես ինչ է այսքան պատվիրել, բայց ուպս։ Maybe one of these is the creature teeth. Maybe these are the big one can be the creature teeth that go like that. Maybe կյանք չգիտեմ, բայց դադեն ինձ պատվերներ ա արել լիքը, որ գնանք տուն, բացենք, տեսնենք, թե էս ինչեր ա պատվիրել։ Այսօր վերջապես ճիշտ ենք նստել, միշտ հակառակ կողմից ենք նստում, չգիտեմ ինչի Ալեքսը հակառակն է սիրում, բայց այսօր էս պակետների համար, պակետների, փակիչների, ուզում էի ասել, փակիչը բան ա, էլ մի տեսակ հայ, ուզում էի հայերեն, հայերեն սարքել, ստացվեց պակետ, արկղների համար սենց մեր ուղղությունը կլինի։ Ասում ես, ոնց անցավ դպրոցում օրը։ Super good. Super good, ինչ եք արել, որ այդտեղ super good ա։ Կարող է ես էլ սկսեմ հետը դպրոց գալ, որ իմ օրն էլ super good անցնի, հա։ It's fine. Ինչ ես կարծում, ինձ կթողեն դպրոց գամ հետդ նստեմ դասերին։ I don't know. Ախարե։ Այս աղջիկը այնքան լավն է, ընդհանրապես տեղ աշխատողները շատ-շատ լավն են։ Անգամից եկավ արագ-արագ, ասում են, ինչով օգնեմ, ինչով օգնեմ։ Օգնեց, բերեցինք։ Արի ես պտտեմ, սպասի։ Ու քանի որ Hey, what's up? Peace. He, you're not a packet that we kill it into a baggie. A lot. 1, 2, 3, 4. I think. Let me count. 1, 2, 3, 4, 5. Okay, այ տեսնենք որից ենք սկսում, արի փոքրերից սկսենք, սրանցից տեղ ազատվի։ Now we need to do with the breakable one. Չգիտենք, բայց որն է breakable, որը breakable չի, մեկնումեկի տարի սկսենք։ We need to do this so we know how to break Միասին Ալեքսի հետ unboxing ենք անում, բացում ենք, որտեղ որ մկրատ ա պետք Ալեքսա։ Էս ենք բացում առաջինը, հա, էս քեզ դուր եկավ ավելի շատ։ Yeah, because how about we do that and we lay down on it, I break and we still don't know. Կյանք էսի պարկելու համար չի, որ պարկենք, okay? Maybe we do not today. Վրան գրած ա, որ breakable, դրա համար ա ասում, breakable, հա, breakable։ Դու կարդալ գիտես արդեն, հա? No, because of the break. Նշանը գիտես, ինքը նշանը գիտի որն ա։ Yeah, because of the breaking. Այս, սա է ցույց տալիս, ասում ա breakable, կոտրվող ա, մամի, կոտրվող ա։ Մատիկները։ Փոքր բառեր կարդում ա, բայց տենց մեծ բաներ դեռ չի կարդում։ Տեսնենք ինչ ա ստեղ։ Three big what? Բաժակ։ Բաժակ ա գնել Ջեսը, ասեմ ինչի։ Ինչ ենք արել ես ու դու։ I don't know. Այստեղի բաժակների հետ ինչ ենք արել։ Ալեքսս մի հատ բաժակ, իրանք մեզ այսպես երեք հատ, տենց բան չի երևի, թե որ ասեմ դե կոտրվել ա, կասեմ դե մի կոտրվել, կոտրվել ա, բայց բանը, մտածեցինք, որ անշնորհքություն ենք արել, մի բաժակ կոտրել ենք։ Այդպես Ջեսը բաժակներ պատվիրեց։ Հա, սպասի, ստեղից սկսենք, վերևից սկսենք, հետո անցնենք անդրնից։ Բաժակներ փաստորեն։ Բայց ինձ չէր ասել, որ բաժակ ա գնել, գիտես, Ալեքս։ No. Դու գիտեիր, այդ այսինքն կոտրված չկա։ Բոլորը լավ վիճակում են։ Այս ներքևի հատվածը չափսը շատ լավն ա, մեծ չի շատ, ստեղ էլ օրինակ մեծ ա, այս քո համար շատ լավ չափս ա։ Ստեղ հաստոտ ա, բայց չգիտեմ, նորմալ բաժակ ա։ Տեսնես ինչ արժե։ They no break. Չէ, կոտրած չի։ Այս երեքը լավ վիճակում են, այս սրանք էլ տեսնենք։ Այսօր գալու են համեն մաքրեն սենյակը, լավ ա, այս բաները, այնց շրվում են, գիտեք։ Հիմա բացենք, որ համեն մաքրեն, սպասի, Ալեքս ջան, բան չանես։ Ճիշտ ա, ստեղ ոնց որ շատ ա լինում, 6 հատ։ Ինչպես որ բանը լինում ա, ինչ անում բանը, ինչպես որ կոմպլեկտը լինում ա, 6 կոմպլեկտից բաղկացած քյութի բաժակ։ Եկեք ես էս մի քիչ տեղ ազատեմ ու վերադառնամ։ 1, 2, then 1, 2, 3, 4, 5, then 1, 2, 3, 4, 5, 6. 6. Yeah, 6. That much. That much, հա։ Արի, հիմա ո՞րն ենք անում, սպասի։ We need to put that teeth in. Չէ, սենց անենք։ Four? Four we put over that. Օպա։ Ստեղ առանձին առանձին են տուփերը, երկու հատ իրար ա կպած։ 1, 2, 3, 4, 5. Okay? Հա, okay. Because that one and that one. Because cut all of them. Four card. Four card. Արի, մեկ բացենք։ You know breakable. Ինչ գիտես։ Because you know breakable ten. Ահա, սայնը չեն կպցրել, բա որ անփութ լինեն ու ասենք սայնը ուղղակի կպցրած լինեն, մոռացած լինեն։ Ինչ ես կարծում։ No. I will have did that forever too. Look like breakable. Another cup. Chai, it says. Բաժակ։ Եվս մի բաժակ։ Սենց։ What? What? 10. We already got the Pinky Promise one, and now we got this one. Ահա։ Look, that's how to get there. Լավ մեծ սուրճի բաժակներ են։ Չնայած երեկ տեսաք, այս վլոգում է այն առաջի կադրերը երեկոյան։ Ինձ համար մեկ ուրիշն էլ էր պատվիրել, տեսնենք էս ինչ է, այս էլ է, ենթադրում եմ, որ սա էլ է արդեն, ինձ այդպես է թվում։ Ես ոնց որ եկել է այստեղ երկար ժամանակով, ժողովուրդ, մի քանի ժամանակ պատվիրել։ Արի հլը։ Ոնց բացենք, որ լավ լինի։ Դու չես էլ փոխվել դեռ, բայց դու կփոխվես, չէ՞։ Լավ։ Բացելուց հետո, չէ՞։ Green dot. Հա, բացելուց հետո, Green չէ՞։ dot. Mommy, I'm going to try on my uniform. Okay. Ձեզ ուզում ա իրա Uniform thing. Յունիֆորմը ցույց տա, ցույց տուր։ Wait, is that a Չէ, երևում է, երևում է։ Not Չէ, my whole uniform. Ասում է, ամբողջությամբ ցույց տուր իմ յունիֆորմը։ Կոշիկները սև պետք է լինեն, սև կոշիկներ, սև նասկիներ, շորտերը ու երկու բան ոնց որ սրանից ունենք, մի հատ էլ էս դեղինով ունի, մի հատ էլ շորտեր ունի, մի հատ էլ սպիտակ վերնաշապիկ ունի ոնց որ, երկար կապույտ շալվարով, չէ՞, երեք հատ ունես ընդհանուր։ Սպիտակի հետ պետք է սպիտակ նասկիներ հագնի ու մեկ էլ սպիտակ, ինչ, սպիտակ բոթասներ։ Լավ, շարունակենք մեր բացելը։ Դա։ Ալեքսը անհանգիստ էր շատ, չէր քնի գիշերը, որ դուք չի տեսնեիք իր յունիֆորմը ու չիմանայիք, թե ինքը ինչ յունիֆորմայով է Another one. գնում դպրոց։ Էս ինչ է։ Օ, մասալա։ Սա էլ մասալա։ Էս շատ հավանեց, էս տան տիկնոջ համար երևի։ When we have it off, Հա։ Ձայն ա գալիս, հա։ Ահա, իրար են կպնում ու ձայները նայ այսպիսի արձակում։ Այսպես։ Երկու հատ տեղը տեղին լավ բաժակներ One ունենք is չայի, for me and one չայ խմելու համար։ Մեկը քեզ, մեկը դադիին, հա։ Because you already Ես have. ասում եմ, դու արդեն մի հատ ունես, էս մեկը ինձ, այն մեկն էլ դադիին։ Բաժանումը կատարեց ինքը։ Ամեն ինչի ոնց որ բաժանումը անում է մեր տանը, մեր տղան, չէ՞։ Շատ արդար իմիջիայլոց բաժանում է, հավասար բոլորին։ Լավ, արի տեսնենք էս մյուսը ինչ է, հուսով եմ բաժակ չի լինի, ազնիվ խոսք։ Արդեն հուսով եմ շատ։ Տեսնենք, տեսնենք, տեսնենք։ It's from Amazon. Կռահիկ ինչ է։ Another mug. Another one. Another one. Another one. Էս մեկը ենթադրում եմ, հետո աշխատանքի կտանի Ջեսը։ Dun, Գրված է dun, eat, dun, sleep, dun, dun, dun. Eat, sleep, law։ Կեր, քնիր, օրենք։ Սա այսպես, ընկերներ, էս երևի թե աշխատանքի կտանի, իրան աշխատանքի տեղն էլ բաժակ է հարկավոր, եւ եկա ու ասում մեծին։ Dun, dun, dun. Այս մեծ։ Dun, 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 dun. Ինչ ես Dun, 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 dun. Ինչ ես կարծում, ինչ կա այս տուփի մեջ։ Maybe my pretty teeth will go up and down. Դու դրան ես սպասում։ No. Նայ, քեզ թվում է այդքան մեծ կլինի էդի։ No. Maybe there are lots. Oh, maybe. Let's see. Let's see. Sometimes we have to wait. Մկրատը կոտրվում է արդեն, լավ չի վիճակը։ Օ, ես գիտեմ ինչ է։ What? Հակառակը տակից։ կոչենք, ալ սպասի։ Կոշիկներ։ Ջեսի համար։ Ուրեմն այս կոշիկները երկար պատմություն ունեն, հեսա պատմեմ։ Another pretty. Ուրեմն, այստեղ Ջեսի կոշիկները փչացել են, երևի թե բանից է, եղանակային պայմաններից է կամ ինչից է, այս ռեզինը տակի բան արել, ճաքել է, լավ կոշիկներ էր փնտրում, որոշեց, որ նույն կոշիկներից, նույն ֆիրմայից, որովհետև հարմար են սովոր ա, մի խոսքով, նույնից էր ուզում պատվիրել, ինչ է ստեղ կպած, Դաքերս է, եթե չեմ սխալվում, այո, գտավ այստեղ մի բաներ, օնլայն տարբերակով վճարումը արեց, կոշիկները եկել են Ամերիկայի Միացյալ Նահանգներից, բայց բավականին երկար պատմություն ունի։ Երևի թե մի շաբաթ կլինի, որ ինքը պատվիրել է այս կոշիկները։ Առաքման համար զանգեցին, մի խոսքով, զանգել են իրենից, ուզել են անձնագիր, առաքում պետք է արվել է DHL-ով, այնտեղից DHL-ը հենց որ եկել է, մի խոսքով կապվել են իր հետ, անձնագիր են նորից ուզել, լիքը թղթեր են ուզել, ասում է, ես չէի պատկերացնում, որ մի զույգ կոշիկ պատվիրելու համար ես այսքան թուղթ, այսքան գործողություն պետք է անեմ, այդպես վճարման անդորրագիր են ուզել եւ այլն, եւ այլն, հետո ասել են, դե բնականաբար վճարի նաեւ հարկ պետք է վճարի այդ DHL ծառայության համար եւ այլն, եւ այլն, ասել է, հա, խնդիր չկա, առաքիչը այստեղ ա եղել, կոշիկները բերել ա, նախ օնլայն ա գնացել, որ վճարում անի, բնականաբար ինչ մեր քարտերը չեն աշխատում, մենք այստեղի քարտ դեռ չունենք, այդ պրոցեսը դեռ գնում ա, բանկի հետ ամբողջ օրը բանկից ինչ որ թուղթ են ուզում, այդ թուղթը լրացնում ա Ջեսը, մի շաբաթ տևում ա, նորից հետ են գալիս, նորից մի ուրիշ թուղթ են ուզում, մի խոսքով դեռ այստեղի բանկային հաշիվ մենք չունենք։ Ու ինչպես նախկինում էլ ասել եմ, մեր բանկային քարտերը չեն աշխատում, վճարում օնլայն չի ընդունում։ Այդպես փորձում է օնլայն վճարել, ասում են, չէ, ասում են, ինչ տարբերակ ունեմ, եւս ասում են բանկային փոխանցում անել իրանց բանկային հաշվին։ Այդպես ասում է, օքեյ, բանկային հաշվին հենց հիմա կփոխանցեմ, բանկային հաշվին փոխանցում է, բայց առաքիչը ասում է, ես ոչ մի բան հիմա չեմ կարող անեմ, կոշիկները հետ եմ տանում։ Երբ որ դուք վճարում կանեք, իրանք ինձ հետ կկապվեն, կստուգեն, մի խոսքով այդ ժամանակ նորից ես կառաքեմ։ Ինքը ուղարկել էր այդ վճարումը միանգամից դեպի, այնտեղից երեկոյան գրել էին բանը, բայց դուք կարող եք բանը առաքիչին վճարել, ասել էր, հա, մեծ հաճույքով կվճարեմ, բայց ինչ որ տարբերակներ չէր եղել, թե ինքը ասել էր օնլայն, քեշ կարող եմ վճարել, առաքիչը ասել էր, չէ, քեշ չի լինի, ես քեշ չեմ կարող վերցնեմ, ինչ որ բան էր եղել, քեշ տարբերակը չէր ընդունվել, կոնկրետ այդպես։ Մի խոսքով ժողովուրդ, երեկ իրիկունն էլ էլի թղթեր էր ուղարկում, ապացույց, որ ինքը վճարել է, էլի ինչ որ սկրինշոթեր եւ այլն, եւ այլն, ու վերջապես այսօր առավոտյան այս մի զույգ կոշիկը եկել հասել է իրան։ Ասում եմ, ես երբևէ սենց չեմ պատվիրի, բայց ուզում էր անպայման, որպեսզի համոզված լիներ, որ որակով կոշիկներ կունենա։ Այն կոշիկները, որոնք որ իրան հարմար են։ Amazon-ով մի քիչ դժվար է մենք, չնայած այստեղ ուրիշ ֆիրմաներ էլ կան, կարելի է երևի թե գնալ, բայց ժամանակ էլ չունի։ Ախր ոչ միտեղ չեն կարողանում գնանք, տեսեք, վաղը շաբաթ օր է, բայց աշխատանքային շաբաթ օր է, ու ստացվում է, որ ամբողջ ամսվա մեջ ինքը ունի ընդամենը երկու ազատ շաբաթ օր, մնացած շաբաթ օրերը աշխատում է, իսկ կիրակի օրը չի ստացվում։ Կիրակի օրը հազիվ հասցնում ենք, եթե գնում ենք խանութ գնումներ անելու, ու մեկ էլ կիրակի օրը արդեն հոգնած ես լինում, ամբողջ շաբաթը աշխատել է ինքը, աշխատում է, ոնց որ ուզում է մի քիչ հանգստանա։ Ոչ միտեղ չենք կարողանում գնալ, դուրս գալ չի լինում։ Այսքանը մեր պատվերներից այսօրվա համար, ընկերներ։ Կոշիկների պատմությունն էլ պատմեցի, այնպես որ դեռ կհանդիպենք։ Այսօրվա ընթրիքի համար այս մի քանի հատ այծիկի մատեր են, սենց շատ մատղաշ այծիկիր ինդիագոց։ Մի անգամ եփել եմ, ջուրը թափել եմ, որպեսզի ամեն դեպքում այծի միսն էլ լավ, այդպես գառան մսի բան ունի, հոտ ունի էլ իրենից, դրա համար դժվար է ուտելը։ Հետո ձիթայուղ եմ ավելացրել, այստեղ կոկոսի քերուկ կավելացնեմ, սենց սխտորի հատիկներ, այս սխտորը արդեն այնքան փոքր է, որ չեմ էլ կտրատի, հենց այսպես կավելացնեմ։ Ավելացնում եմ այս քարի տերևները, որ տրորում ես, լավ հոտ է գալիս։ Երբեմն լինում է, որ ես տեսնում եք գտալով եմ խառնում, բայց իրական գտալով չեմ ու երկաթից գտալով չեմ կպցնում պատերին, սենց կարող է գտալով վերցնեմ, ինչ-որ թեքեմ, բայց պատերին չեմ կպցնում, ընկերներ ջան։ Հարկավոր է գնալ գնումների դեպ, դրա համար սոխ չունեմ, կարելի էր սոխ էլ ավելացնել։ Ինչևէ, մի երկու րոպե կթողնեմ, որ սենց իրենով մի թեթև կարմրի, տոմատ կավելացնեմ և կարտոֆիլ եմ ավելացնելու, լինելու է ոնց որ կարտոֆիլ պապատած, այս արդեն ժամանակն է տոմատ ավելացնելու համար մի րոպե։ Ու հիմա արդեն կարելի է կարտոֆիլը ավելացնել։ Ամենավերջում մի քիչ էլ կանաչ ռեհան կավելացնեմ, այս կփակեմ հիմա թող տապակվի։ Այս ուտեստը կոչվում է Made in Liana։ Ես տանը ինչ ունեի, չունեի, տենց երևակայությամբ պատրաստում եմ, բայց շատ համեղ է լինելու, հոտը արդեն իսկ շատ համեղ է։